Խաղաց նոթեր, Շահիր 30 անմոռանալի ճամփորդություններից մեկը, աջարաբեց.am Ժողովուրդ օրաթերթի տեղեկությունների համաձայն օգոստոսի 6-ին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ ողջ իշխանական էլիտան լինելու է Արցախում։ Բանն այն է, որ օգոստոսի 5-ից 17-ը Հայաստանում եւ Արցախում տեղի կունենա 7-րդ ամառային համահայկական խաղերը։ Բացման հանդիսավոր արարողությունը եւ մրցումային 3 օրերը կանցկացվեն Ստեփանակերտում, Ստեփան Շահումյանի անվան հանրապետական մարզադաշտում, իսկ մրցումային հաջորդ օրերը օգոստոսի 9-ից 17-ը Երևանում Ազատության հրապարակում։ Ըստ մեր տեղեկությունների Արցախ են մեկնելու քաղաքական եւ իշխանական թևի ներկայացուցիչները, ներկայ են լինելու իրավապահ համակարգից ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանի գլխավորությամբ։ Համահայկական խաղերի համաշխարհային կոմիտեի նախագահ Իշխան Զաքարյանի գլխավորած կազմ կոմիտեն էլ ղեկավարելու է միջոցառման ընթացքը։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկությունների համաձայն Արցախում շատ լուրջ պատրաստվել են Հայաստանի Հանրապետության վարչապետի դիմավորմանը։ Բանն այն է, որ նախորդ անգամ վարչապետի այցի ժամանակ նրան այդքան էլ ջերմ չէին դիմավորել, որքան Հայաստանի Հանրապետական կուսակցության առաջնորդ Սերժ Սարգսյանին, ինչի համար այս անգամ Արցախի իշխանությունն ամեն ինչ անում է վարչապետին հավուր պատշաճի դիմավորելու համար։ Արցախում շրջանառվող տեղեկությունների համաձայն այս օրերին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանություններն ամեն ինչ անում են, որպեսզի լրացնեն Արցախում թեժ թեմա համարվող Արցախի հերոս Սամվել Բաբայանի թիմակիցների կողմից սկսված ստորագրահավաքը, որը գրեթե ամեն օր հերակա կարգով քննարկվում է իշխանությունների ու բաբայանականների միջև։ Մեր տեղեկությունների համաձայն Արցախի իշխանությունը ամեն ինչ անում է նաև, որպեսզի գոնե այդ օրերին տոնական տրամադրություն լինի, իսկ Արցախում գտնվող հյուրերի համար ապահովեն բոլոր այն պայմանները, որոնք անհրաժեշտ են։ Ի դեպ, արդեն նշվում է, որ այդ օրերին զբաղված են Արցախի բոլոր հյուրանոցներն հյուրատները, քանի որ տարբեր տեղերից հազարավոր հյուրեր են ներկա լինելու Արցախում։ Սոնա Գրիգորյան, Արմլուր լրատվական։